քեզ բումբումի Ժպիտը կոտակի տոտաները բումբումի Սիրո լցրու սրտերը դու ամենքի Սիրո լցրու սրտերը դու ամենքի Սիրո լցրու սրտերը դու ամենքի Եթե որոշել եք ձեր փոքրիկի ծնունդը նշել տանը, դպրոցում կամ մանկապարտեզում, ապա զանգահարեք եւ ուրախ ծաղրացուներն ու հեքիաթի հերոսներն այցելելով ձեզ այն կդարձնեն հրաշքներով լի տոն։ Լավագույնը փոքրիկների մեկ սիրով սպասում ենք ձեզ։ Հովին զովին հասարսար Շացիելիկ պակրիկ և մեկ սրուսատիտով բարիկամներ, այսօր կրկին դեսպանիկ ուղարկելու դիեզեն, որը մենամարտելու է հաղնուհամ, պարոն Ռոբովի դեմ ես վստահ եմ, որ նա կհաղթի, պարոն Ռոբովում, լսում եք Այո, լսում եմ, շուտով, շատ շուտով Իմ իմաստուն բարեկամը կգացես մոտ և կվաստակցի ինտելեկտուալ մրցույթին։ Ես կսպասեմ նրան։ Սպասում եք, ես կտեսնեք, բոլորս միասին ասում ենք կախարդական խոսքերը։ Բաբա, բեբե, Իմ իմաստուն բարեկամ, ձեր անունը? Հարություն։ Հարություն, բարոն բում, շատ ուրախ եմ։ Եկ ծանոթանանք մեր հեռուստատիտող բարեկամների հետ։ Ձեր ազգանունը? Գրիգորյան։ Ահա, պարոն Գրիգորյան, իսկ դուք որոշել եք ինչ եք դառնալու? Ես շատ եմ սիրում վարչապետի գործը եւ կցանկանամ վարչապետ դառնալ։ Ահա, վարչապետ, ես խոնարհվում եմ ձեր առջև ապագա վարչապետ եւ ես վստահ եմ, որ դուք անպայման ոչ միայն վարչապետ, այլ նաեւ նախագահ եք դառնալու, պարոն նախագահ, շնորհակալություն։ Իսկ որտեղ է սովորում մեր ապագա վարչապետը? Թիվ 78 դպրոցում։ Թիվ 78 դպրոցում։ Որ դասարանում? 6-րդ։ 6-րդ դասարանում։ Իսկ դու ունես դասընկերուհիներ։ Այո։ Ովքեր են, ողջունեք նրանց։ Ողջույն։ Ողջունեք, անունները կասես։ Սմբատ, Սմբատ, ողջույն։ Ռաֆայել, ողջույն։ Վահան, բարև։ Կարեն, բարև։ Կարը կեցես իմ տակագի բարեկամ, դու ճիշտ էր պատասխանել 3 հարցերի, իսկ որոնք էին այդ հարցերը, կհիշեցնես պարոն Բոմին։ Առաջին հարցը թե որ լեզվաընտանիքին է պատկանում հայերենը, պատասխանն է հնդեվրոպական լեզվաընտանիքին։ Շատ ճիշտ է, երկրորդ հարցը։ Երկրորդ հարցը ով է Մհեր Մկրտչյանը, Մհեր Մկրտչյանը հայ արտիստ է։ Բրավո, իսկ երրորդ հարցը։ Քանի տարի ունի ռուսերեն այբուբենը 33։ Բրավո, պարոն վարչապետը, բրավո, շնորհակալություն։ Իսկ դու պատրաստ ես պատասխանել Ռոբովի 10 հարցերին։ Այո։ Գիտես, մինչև հիմա ոչ ոքի չի հաջողվել պատասխանել բոլոր հարցերին ճիշտ։ Չեն կարողանում իմանալ, թե որն է գլխավոր մրցանակը։ Քեզ մոտ կստացվի։ Ամեն դեպքում կփորձեմ։ Կփորձենք, լավ։
նա գալիս է, պարոն Ռոբոբում։ Պատրաստ ես։ Այո։ Չես վախենում տիեզերքից, Ոչ։ աստղերից, մոլորակներից։ Ահա, ուշադրություն, դու պետք է թռչես տիեզերք, պարոն Ռոբոբումի մոտ։ Բաբա, բեբե, Ինչ արագ է սնանում իմ փոքրիկ բարեկամը, ես վստահ եմ, որ նա հաղթելու է, Ռոբոբումի։ Դե ինչ, ես քեզ կսպասեմ։ Ողջույն։ Ինչպես ես, Լավ, շնորհակալ եմ։ պատրաստ ես մասնակցել ինտելեկտուալ խաղի, Այո։ բացատրել խաղի կանոնները, գլխավոր մրցանակը ստանալու համար պետք է ճիշտ պատասխանես բոլոր 10 հարցերին, յուրաքանչյուր հարցին պատասխանելու համար ունես 10 վայրկյան, պատրաստ ես, Այո։ սկսեցինք, Արդ առաջին, կանի աշխարամաս կա, երկրագնդի վրա ժամանակ, պատասխան, 6 Արդ երկրորդ, որ գետն է անվանում նաև զանգու ժամանակ, պատասխան, Արաքս, Արդ երրորդ, ինչի է հավասար երկուսի խորանատը ժամանակ, պատասխան, 4 Արդ չորրորդ, ում անունն է կրում Մոսկվա կինոթատրոնի դիմացի հրապարակը ժամանակ, պատասխան, Շարլ Ազնավուրի, Արդ հինգերորդ, որ կենդանիների խումբն է կոչվում բոլուկ ժամանակ, պատասխան, Խոզերի, Արդ վեցերորդ, կանի մայրաքաղաք է ունեցել Հայաստանը ժամանակ, պատասխան, 12 Արդ յոթերորդ, ինչ էր Ալեքսանդր Մակեդոնացու ձիու անունը ժամանակ, Պատասխան չունեմ։ Հաց ութերորդ, որն է Եգիպտոսի մայրաքաղաքը ժամանակ, պատասխան, Գահիրեն, հաց իներորդ, որ մարզում է գտնվում նորավանքը ժամանակ,
Վայոց ձոր։ Եվ վերջին 10-րդ հարցը քանի վանկից է բաղկացած էլեկտրաէներգիա բառը ժամանակ պատասխան 7 Ինչ հարություն կեցես, ես հիացած եմ, տեսնենք, թե քանի հարցի ճիշտ պատասխանեցիր։ Հարց առաջին, քանի աշխարհամաս կա երկրագնդի վրա, պատասխան 6։ Հարց երկրորդ, որ գետն են անվանում նաև Զանգու, պատասխան Հրազդան։ Հարց երրորդ, ինչի է հավասար երկուսի խորանարդը, պատասխան 8։ Հարց չորրորդ, ում անունն է կրում Մոսկվա կինոթատրոնի դիմացի հրապարակը, պատասխան Շարլ Ազնավուրի։ Հարց հինգերորդ, որ կենդանիների խումբն է կոչվում բոլոք, պատասխան խոզերի։ Հարց վեցերորդ, քանի մայրաքաղաք է ունեցել Հայաստանը, պատասխան 12։ Հարց յոթերորդ, ինչ է Ալեքսանդր Մակեդոնացու ձիու անունը, պատասխան Բուցեֆալ։ Հարց ութերորդ, որն է Եգիպտոսի մայրաքաղաքը, պատասխան Կահիրե։ Հարց իններորդ, որ մարզում է գտնվում նորաբանքը, պատասխան Վայոց ձոր։ Եվ վերջին 10-րդ հարցը, քանի վանկից է բաղկացած էլեկտրաէներգիա բառը, պատասխան 7։ Ես հիացած եմ, դու ճիշտ պատասխանեցիր 7 հարցի, ցավում եմ, որ չես կարող ստանալ գլխավոր մրցանակը, բայց ես հիացած եմ։ Շատ շնորհակալ եմ խաղին մասնակցելու համար եւ համոզված եմ, որ մյուս անգամ անպայման կհաղթեմ։ Հաջողություն։ Ես վստահ եմ, որ նա հաղթելու է։ Շուտով, ահա, վարկաններ անցնակահայում այսեք, ես վստահ եմ, ուշանում իմ փոքրիկ բարեկամը, որ իմ տակակի բարեկամ, դու հաղթեցիր։ Ոչ, ես 3 հարցի չկարողացա պատասխանել։ Դամենը 3 հարցը, ես վստահ եմ, որ դու պետք է հաղթես, բայց ոչինչ, հանգարտ չհուսահատվես, ես քեզ համար ունեմ նվերներ, սիրում ես ստանալ նվերներ։ Այո։ Պարոն Գումի, լավագույն բարեկամների կողմից, ահա, անվճար այցելության տոմս էկզոտարիում, դու եղել ես այնտեղ։ Ոչ։ Անպայման կլինես այնքան գեղեցիկ կենդաններ կա։ Ինչպես նաև Վավա մանկական գեղեցկության սրահի կողմից անվճար այցելության կտրոն կարող ես գնալ եւ առանց այն քո գեղեցիկ հարդար գեղեցիկ պարոն վարչապետ եւ իհարկե կոնուս մանկապատանեկան զարգացման կենտրոնի կողմից անվճար այցելության կտրոն խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ահա մենք էլ ենք շնորհակալ սիրելի հեռուստատող բարեկամներ, որ մեր ապագա վարչապետը մարտնչեց, պայքարեց, ուժ չղնայեց, ամենից անեց, որպեսզի հաղթանակի։ Այ այսքան էր մնացել, որպեսզի հաղթանակեր։ Դե ինչ շնորհակալություն խաղին մասնակցելու համար, եկ հրաժեշտ տանք մեր հեռուստատող բարեկամներին, որևէ բարեմաղթանք, ուղերձ ունես հղելու նրանց։ Ես մաղթում եմ, որպեսզի բոլորը շատ կարդան եւ լինեն խելացի, որպեսզի կարողանան պարոն Ռոբոբումին հաղթել։ Ահա, պայման շնորհակալություն իմ թանկագին բարեկամ եւ մեր հրաժեշտի խոսքերը։ Բաբա,